փաստաթղթին, որը պետք է ստորագրվի խաղաղության պայմանագրին, նշվում է, որ այդ փաստաթղթում չպետք է տեղի Լեռնային Ղարաբաղի ինքնորոշման իրավունքի հնարավորությունից։ Ինչպես եք գնահատում այս հայտարարությունը։ Նախ եւ առաջ առաջի հարցի կապակցությամբ կարող եմ ասել, որ տենց էլ անում ենք եւ բազմիցս խոսել ենք դրա մասին, որ Արցախին վերաբերվող բոլոր հարցերը նախ եւ առաջ քննարկվում են Արցախի իշխանությունների հետ եւ որոշում կայացնելիս նախապատվությունը տրվում է Արցախի ընտրված իշխանությունների կարծիքին։ Ինչ վերաբերվում է փաստաթղթին, փաստաթուղթը գոյություն չունի նման փաստաթուղթ, գոյություն չունի որևիցե օրինակ կամ բան, որի մասին ես հիմա կարող եմ խոսել եւ ասել, որ այնտեղ նման բան կա կամ չկա, բայց միևնույն ժամանակ եկեք մի բան ֆիքսենք։ Հայաստանի Հանրապետությունը երբևիցե տարածքային պահանջներ չի ունեցել իր հարևան երկրներից եւ խոսքը գնում է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի մասին։ Հնարավոր է այդ փաստաթղթում, ճանաչելով Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, նաեւ Լեռնային Ղարաբաղը զրկվի այդ ինքնորոշման իրավունքից մտավախությունը Արցախի գոնե հրապարակված այդ հաղորդագրության մեջ դեր։ Տեսեք, տարածքային ամբողջականությունը մենք միմյանց ճանաչել ենք դեռ 91 թվականին։ Եվ նաեւ հետագայում ստորագրված փաստաթղթեր կան, որտեղ մենք ճանաչել ենք միմյանց տարածքային ամբողջականություն։ Կրկնում եմ, Հայաստանի Հանրապետությունը երբևիցե անկախությունից ի վեր տարածքային պահանջ չի ունեցել, խոսքը գնացել է Արցախի բնակչության ինքնորոշման իրավունքի մասին։ Սրանք իրավունքների հարցեր են եւ չեմ կարծում, որ այդ ընդհանրապես Արցախ բառը պետք է եւ կարող է լինել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կնքելիք խաղաղության պայմանագրի մեջ, դա իմ անձնական կարծիքն է, կարծում եմ գործընկերները կկիսեն այդ կարծիքը։ Չէ, վերապահումներով չի ստորագրվի նման փաստաթուղթը Ղարաբաղի մասով, այլ պարզապես չի հիշատակվի Ղարաբաղի նախագիծը։ Կրկնում եմ, սա իմ կարծիքն է, փաստաթուղթ չկա, էլի այդ ասում եք փաստաթուղթ, տեսա մի հատ, չգիտեմ, ինչ որ մեկը եթեր կմտնի, կասի հեսա փաստաթուղթը ստորագրել, ժողովրդին կանչի փողոց, փաստաթուղթ չկա։ Պարոնյան, ամեն դեպքում այդ կարմիր գիծը որը կլինի Հայաստանի իշխանության։ Դե հիմա ես փաստաթուղթ չկա, ինչ որ կարմիր գծերի մասին խոսեմ, միջազգային նորմերի հիման վրա մենք պատրաստ ենք ընկել խաղաղության համաձայնագիր միջազգային նորմերի։ Պարոնյան, հայկական ժողովրդը անհանգստանալու խնդիր չունի, կարող ենք ասել։ Դե կարելի է, որ ես այդպես հիմա կանխագուշակումներով չզբաղվեմ, ես էլ անհանգստանալու շատ բան ունեմ եւ դուք էլ բոլորս ունենք, քանի դեռ իրավիճակը լուծված չէ։ Չենք անհանգստանա այն ժամանակ, երբ որ ամեն ինչ հստակ կլինի։ Պարոն Սիմոնյան, Ռուսաստանը ցանկանում է, որ Հայաստանը միութենական պետության մաս դառնա կամ Ռուսաստանի մաս, քիչ առաջ նման հրապարակում է արել հայկական ժամանակը վարչապետին պատկանող։ Կա Ռուսաստանից հնչող նման պահանջներ, պարտադրանքներ, դուք ինչ կարող։ Նման որևիցե խոսակցության ես իմ ռուս գործընկերների հետ ականատես չեմ եղել, նման խոսակցություն չկա ու գիտեք ինչ, ինձ համար եւ չի էլ կարող լինել Հայաստանի անկախությունը եւ Հայաստանի ինքնիշխանությունը քննարկման ենթակա չէ։ Ինչա՞, բացառում եմ, որ նման բան լինի ու ես չիմ անում։ Բայց Պարոն Սիմոնյան, դուք էլ չիմանաք, որ հավաստի ապրիլներին նորմալներով այդ երեկությունները դաշնետը բոլորովին են պատահական։ Թե գիտեք ինչ, չգիտեմ նպատակը որն է եղել կոնկրետ լրագրողի գրելու, բայց ամեն ինչ, ինչ որ գրվում է մի լրատվամիջոցում, որը որ կարելի է կապել գործող իշխանությունների հետ, վերագրել իշխանության ցանկություններին, ճիշտ չի, նույն տրամաբանությամբ բոլոր ձեր լրատվամիջոցները տարբեր աղբյուրներ ունեն, ես չեմ կարող ամեն անգամ, երբ դուք ինչ-որ բան եք գրում, ասեմ, որ ասենք, չգիտեմ, ես ինչ մարդն ա դրա պատվերը տվել կամ կոնկրետ հատուկ արված բան։ Չեմ համարում, որովհետև ես նման ինֆորմացիա չունեմ եւ չեմ համարում, որ նման բան Հայաստանում մենք պետք է քննարկենք։ Ինչ վերաբերում է հավասի աղբյուրը, հենց միջանուշունն է Նիկոլ Փաշինյանը եւ օրինակ Երևանի հրապարակը հավարտեմ։ Դուք ասում եք, չէ կարելի, որովհետև ես դեռ այն հարցին նարեկի հարցին միջով չեմ կարող պատասխանել, որովհետև հա իմ սխալն է, որ ես ընդհատեցի եւ պատասխանեցի, այլ երկրորդ անգամ չի կրկնվի, որովհետեւ ես որքան հասկացա, խոսքը գնում է Ռուսաստանում եղած ցանկության մասին, հա,
ես չեմ կարող ասել, թե ով որտեղ ինչ ցանկություն ունի, Հայաստանի Հանրապետությունը նման հարց չի կարող քննարկել նույնիսկ։ Ես չգիտեմ, Ռուսաստան, Ադրբեջանում էլ կարող է ինչ որ ցանկություն լինի, Թուրքիայում էլ կարող է ինչ որ ցանկություն լինի, ես իրանց ցանկությունների մասին չեմ կարող։ Ես նորից եմ ասում, նման խոսակցության ես ականատես չեմ եղել եւ իմ համար դա անքննելի է, կարող եք այս տեսանյութը պահել, հետո վաղը միսօր, եթե տենց շուր առիթը լինի, անդա ցուցակ կրկնում եմ ու միշտ կրկնելու եմ Հայաստանի անկախությունը, ինքնիշխանությունը եւ տարածքային ամբողջականությունը, այս երեք բանը անքննելի է։ Հանրապետականները մասնավորապես քիչ առաջ մեզ հետ զրույցում են ասել, հա, կարմիր գիծը Հայաստանի որն է։ Ինչի վերաբերյալ։ Ես արդեն րոպեներով առաջ ասացի, որ Հայաստանի Հանրապետության կրկնում եմ, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը քննարկելու ենթակա չեն։ Ընդդիմությունը ինչի մասին ուզում եք, թող ինչի ենթակա ուզում եք։ Ժոր չեմ տեսել։ Գիտեմ հոդվածի մասին, չեմ կարծացել։ Ինչով։ Խաղաղության պայմանագրի։ Ժոր, ժողովուրդ, նորից եմ ասում, մենք որևիցե պահանջ չենք ընդունել եւ որևիցե փաստաթուղթ չկա, անընդհատ հղում կատարելով տարբեր լրատվամիջոցներին չի կարելի նույն հարցը տալ, կրկնում եմ, չկա, տեսեք, չկա, զանգեք, հայկական ժամանակ ճշտեք, չկա որևիցե նախապայման, չկա։ Հիմա ամեն անգամ պատիլ, ինչի դուք լայվ չեք մտնում անընդհատ։ Չեմ կարծում, տենց դեպք կա։